Հայը, Վահան Տերյան, ծննդավայրը, Ջավախք, 1885 թվական, կոչումը, Բանաստեղծ, պատգամը, ամեն ինչի մեջ միշտ մեզ համար ուրախություն կա, կարողացեք գտնել այդ ուրախությունը. Հայ տաղանդավոր քնարերգուն և հասարակական գործիչը, Վահան Տերյանը, ծնվել է Ջավախք աշխարհի Գանձագյուղում։ Առնական, երբ նուրբ գեղեցկություն ունեցող Ջավախք աշխարհը խորը հետք թողեց հանճարեղ բանաստեղծի հոգուն, նա հետո անհուն կարոտով է գրել իր ծննդավայրի մասին. Հեռավոր, անել լեռնագագաթներ, պայծառ արևի գահեր հիասքանչ, սիրտս մեռնում է լեռնագագաթներ, ներքևում նիրհող դաշտերում կանաչ։ Վահան Տերյանի վրա ընդգծված ազդեցություն են գործել ծնողները։ Տեր Սուքյասի բազմամարդ ընտանիքն ուներ բարոյական ամուր սկզբունքներ։ Հայրը հրաշալի հողագործ էր, մայրը օրհնիբուն չարչարվում և մեծ ընտանիքի հոգսն իր վրա էր կրում։ Տերյանի հայրը մտքի մարդ էր, մայրը շատ զգացմունքային։ Իր մոր մասին բանաստեղծը պատմում է. «Մուրացիկ երեխայի ոտաբոբիկ լինելը, որ ամենտեղ սովորական երևույթ է, կամ երեխայի հատուկ տոնով ասված «Մսիմկը կամ անոթի եմ» բառերն անմիջապես բուրբուր արտասուկ կքամեին մորս աչքերից»։ Տարբեր բնավորություն ունեցող ծնողներին միացնում էր աշխատասիրությունը, արդարամիտ վերաբերմունքը։ Զավակի, Վահանի մեջ միատեղվել էին հորն ու մորը բնորոշ գծերը։ Գրողի մեծ եղբայրը, գյուղագիր Ջավախեցին, հիշում է. Վահանը համար էր հորս պես, երբ համոզված էր իր արարմունքի արդարացիության մեջ, ու Լալկան մորս պես, երբ կրում էր որևէ անարդարացի վիրավորանք։ Տերյանի հայրը ոչինչ չէր խնայում Տերյանի և ոչ միայն Տերյանի, նաև մյուս զավակների կրթության համար, և ասում էր, որ վերջին շապիկս էլ կծախեմ, բայց երեխաներին կտամ կրթության։ Սրա արդյունքում Տերյանը և նրա երեք եղբայրները ստացան ժամանակի լավագույն կրթությունը, ինչ որ հնարավոր է ժամանակում ստանալ, և ամենալավ կրթությունը ստացավ Տերյանը, որովհետև Տերյան դեռևս փոքր երեխա, հայրը դիմում էր գրում, ուրեմն Լազարյան ճեմարանին, որ խնդրում եմ որդուս ընդունել անվճար հիմունքներով Լազարյան ճեմարան։ Մի քանի տարի այսպես գրելուց հետո ի վերջո ստացվեց պատասխանը, որ հրավիրեցին Տերյանին Լազարյան ճեմարան։ Գրողի եղբայրը Արամ Տեր Գրիգորյանը մի առիթով պատմել է. Վահան իր մանկությունն անցկացրեց նախանձելի պայմաններում։ Ծնողներից գուրգուրանքը, շրջապատի սերը, նյութական լիությունն ու առատությունը այս բոլորը Վահանի մանկության է բաժին ընկան։ Ընտանեկան այս խաղաղ մթնոլորտը թեև կոկում էր նրա բնավորությունը, բայց չէր կարողանում վերացնել այն անհարթությունները, որ բնածին էին։ Սովորաբար մեղմ ու խաղաղ, հեզ, անխոս, հպատակվող ու լսող, ծիծաղկոտ այս մանուկը ստեպ դուրս էր գալիս այդ նորմալ դրությունից, անճանաչելի դառնում։ Տերյանը չափազանց մեծ ուշադրություն էր դարձնում կրթության։ Նախ ճեմարանից հետո, որ արդեն այսպես բարձրագույն հաստատության կարգավիճակ ուներ և կարելի էր ճեմարան ավարտելուց հետո ուսուցիչ աշխատել դպրոցներում, Տերյանը ընդունվում է Մոսկվայի համալսարանը և ավարտում լեզվաբանության ֆակուլտետը։ Բայց դրանով էլ չի բավարարվում և դրանից հետո դիմում է Պետերբուրգի համալսարան և դառնում արևելագիտության ֆակուլտետի ուսանող։ Պետերբուրգում Տերյանը տեսնում ենք, որ Տերյան ուսումնասիրում է բացի վրացերեն, արաբերեն լեզուներից, տեսնում ենք նաև, որ ուսումնասիրում է սանսկրիտ և այլ այսպես դասական լեզուներ, մեռած լեզուներ։ Վահան Տերյանն այն հազվագյուտ բանաստեղծներից է, ովքեր մի առավոտ զարթնում են հայտնի դարձած։ Նրա բանաստեղծությունների առաջին ժողովածուն, Մթենշաղի անուրջները, հրճակեց նրան որպես խոստումնալից բանաստեղծ։ Ժամանակակիցների հուշերում կարդում ենք. «Մի պահ մոռացվեցին մեր անվանի բանաստեղծները. ամենուրեք, ելույթներում, ընտանիքներում, ընկերական շրջաններում արտասանվում էին Տերյանի սոնետներն ու էլեգիաները»։ Սկսվել էր պարզապես տերյանական շրջան, տերյանական էպոխը։ Օթելիքն էր Տերյանով, երիտասարդության խոսակցության նյութն ամենտեղ նրա բանաստեղծություններն էին, իսկ ընկերների ու սիրահարների սրտագին նվերը միմյանց Մթենշաղի անուրջները։ Տերյանը գտել էր ժամանակակից երիտասարդության հոգու հետ խոսելու ձևը։ Նա ազգացել էր, թե ինչով է ապրում այսօրվա երիտասարդությունը։ Թումանյանը մեծ է,
Իսագյանը շատ մեծ է։ Դրանք բոլորը մեր հարստությունն են, բայց պետք է առաջ գնանք։ Մի բան կխնդրեի անողոք ճակատագրից, այն է մենակ չմնալ և մտերիմ ընկեր ունենալ։ Ես շատ եմ խորհել և վերջիվերջո եկել եմ այն եզրակացության, որ միայն կինը կարող է լինել այդպիսի մտերիմ ընկեր, բայց իհարկե ոչ քաղքենի կինը, այլ կին մարդը, խելացի կինը, կին ընկերը։ Արդյոք կա այդպիսին ընդլուսնյա աշխարհում։ Երբ Վահան Տերյանը մութ գործեց գրական ասպարես, Թումանյանն ու Իսահակյանը արդեն հայտնի անուններ էին հայ գրականության մեջ։ Բարձր գնահատելով այդ բանաստեղծներին, Տերյանը քաջ գիտակցում էր նրանց որևէ կերպ կրկնելու գայթակղության անհեռանկար լինելը։ Ձեզնից հետո, ասել է նա, նկատի ունենալով Թումանյանին և Իսահակյանին, բոլորովին նոր երգ պիտի ասել, կամ պիտի լռել։ Հետագայում Ավետիք Իսահակյանն իր հուշերում գրել է. «Վահանը լուռ ու անխոս հետևում էր մեզ, աչքը վրայից էր շեհերացնելով. Երբ խոսք էի ուղում նրան, կարմրում էր, շփոթվում. Որքան ուղեկցող ընկերը սիրում էր շատախոսել, նույնքան նա լուր էր կամ սակավախոս. Երբ ես նայում էի նրան, հուզվում էր, գլուխը կախում. Զգում էի, որ հայացքս ճնշում է այս երկչոտ վեհերոտ տղային, և խուսափում էի նրա աչքերին նայելուց»։ Եզրափակում է իր խոսքը Իսահակյանը։ Վկայություններ կան, որ արդեն 1902 թվականին, երբ որ Լազարյան ճեմարանի սամերից 4 բանաստեղծություն ընտրած, և մեկ էլ Իսահակյանի մի բանաստեղծությունը դիտմամբ իրար խառնած, տվել էին այն ժամանակներում համբավավոր բանաստեղծ և իրենց ուսուցիչ Կոստանդին Բալմոնտին։ Բալմոնտը հիացել էր Իսահակյանի բանաստեղծությամբ և ասել էր, թե ով է այս բանաստեղծության հեղինակը Տերյանի բանաստեղծությունը նկատի ունի, ես չգիտեմ, բայց նա պիտի մուսաների հետ ընկերություն անի և քայլի բանաստեղծության ճանապարհով և մեծ բանաստեղծ կդառնա։ Մեր հայրենիքի ցավը մեզ այնպես է մաշում, ջլատում, կեղեքում, որ մենք դառնում ենք անընդունակ ուրիշ բան հասկանալու կամ անելու։ Դա հիվանդագին մի սեր է, դա մի անհաղթելի մոլություն է, դրա պրիզմայով է բացվում մեր առջև աշխարհը։ Հայ գրականագիտության մեջ հաճախ են Վահան Տերյանին համարել միայն քնարերգու, մինչդեռ պոետը նույնքան հզոր ոգով ներկայացրել է երկիրն այրին։ Վահան Տերյանի հայրենասիրական ստեղծագործությունները միշտ էլ հավատ և ուժ են ներշնչել հայ ժողովրդին։ Ամենևին էլ պատահական չէ, որ հետագայում Չարենցը հետևյալ տողերը պետք է գրեր. «Այլ երգ ունի իմ հոգին, լոկ, երբ կարդում եմ Տերյանը, լոկ մանկականն ու Նաիրյանը, Ղարսն է հիշում իմ հոգին»։ Տերյանը դարձավ գրական ուսուցիչ իրենից հետո եկող մի ամբողջ շենտի համար։ Այ օրինակ Եղիշե Չարենցը։ Եթե կարտում ես Չարենցին իր տարերկով, իր այդ փոտորկում բնավորությամբ, թվում է, թե Տերյանի հետ նա ընդհանրություն չպետք է ունենար, բայց մենք բոլորս գիտենք, որ Չարենցի առաջին ուսուցիչը եղել է Վահան Տերյանը։ Ինչ արեց Վահան Տերյանը։ Վահան Տերյանը կարողացավ հայոց լեզուն հնչեցնել մի նոր ձևով, որ մինչև այդ մեր ականջներին անծանոթ էր։ Վահան Տերյանը կարողացավ հայ բանաստեղծական մտածողությունը բարձրացնել համաեվրոպական մակարդակի։ «Կյանքս ոչ թե անցնում է, այլ այրվում մի ներքին դառն կրակով, և ես անզոր եմ այդ կրակի դեմ և անօգնական. Եվ ես երբեմն մտածում եմ, որ դա ունի իր խորին իմաստը. Չէ որ այդպես, իմ հոգունման այրվում է իմ երկիրը, իմ Նաիրին, գուցե դրա համար է այրվում և իմ հոգին, որովհետև իմ հոգու մեջ Նաիրյան չքնախ հոգին է այրվում. Եվ ես սկսում եմ ինձ զգալ կոչված մեկը նրանցից, որոնց վիճակվել է Նաիրյան հոգու բարձր տառապանքը կրել իրենց հոգու մեջ»։ Տերյանի բանաստեղծությունները իրեն երգվում են, դրա համար այդքան ռոմանսներ են գրվել նրա բանաստեղծությունների հիման վրա։ Ինձ շատ դուր է գալիս հատկապես Տերյանի հայրենասիրական քնարը։ Բացարձակապես սնապարծության հետք չունի Տերյանը։ Նա սովորեցնում է, որ հայրենիքը պիտի սիրել այնքան, ինչքան որ նա կա, ծանր է վիճակը, բայց սա է քո հայրենիքը, դու հպարտ եղիր, որ այդ ժողովրդի զավակն ես։ Իսկ ազգային պատմությունը Տերյանը հիանալի գիտեր, որովհետև նրա «Մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին», «Մեր երկիրը ավերված, բայց սուրբ է և հին»,
բանաստեղծության մեջ նա տվել է մեր ազգի անցած պատմությունը։ Հայ պոեզիայի պատմության մեջ Վահան Տերյանն առաջին անգամ քնարական միջոցներով հանդես բերեց հատկապես քաղաքաբնակ անհատին։ Ժամանակակից մեծ քաղաքի փողոցներում դեգերող կամ իր սենյակի անձուկ տարածության մեջ փակված մարդուն։ Տերյանի գեղարվեստական նորարարության կարևոր կողմերից մեկն այն էր, որ նա հանդես եկավ իբրև քաղաքերգակ քնարերգու։ Տերյանական պոեզիան բովանդակային իմաստով թեև տարբեր է, բայց նրա ստեղծած գրականության առանցքը մարդն է՝ իր հոգսերով, իր ապրումներով, զգացմունքներով եւ ապագային նայող մտքով։ Միառիթով երիտասարդ բանաստեղծը Ավետիք Իսահակյանին ասել է. Նայիր, ախ ինչ տխուր աչքեր ունեն մեր գյուղացիները, ինչ մտահոգ դեմքեր, արևով, անձրևով այրված ու բովված, ինչ դառն նախքատություն է կաթում վրաներից, բայց ուրախանում են, բայց ինչ թախծոտ ուրախություն է այս, իբրև թե ուրախ երգեր են երգում, բայց ինչ վիշտ ու մորմոք կա սրանց ուրախ երգերի մեջ, դարերի տառապանքն է խոսում սրանց բերանով։ Տերյան իսկապես անհատականություն էր, հզոր անհատականություն, ինչքան էլ որ տասական թվականներին նրա շուրջ տավալված բանավեճերում հնչեցվեցին այնպիսի արտահայտություններ, ասենք Մամբրե Մատենջանը հայտարարում էր, թե Տերյանը հայ բանաստեղծ չէ, պարզապես հայատարր ոտանավորներ գրող է, որովհետև նրա բանաստեղծությունները ոչ մի կապ չունեն հայ իրականության հետ։ Սրա դեմ ըմբոստացավ Հովհաննես Թումանյանը և հակադրվեց պնդելով, որ Տերյանը հենց էությամբ հայ բանաստեղծ է։ Ես եղել եմ, ասում են, նրա երկնամոտ հայրենիքում, ես տեսել եմ Ջավախ Կաշխարի բնությունը եւ տեսել եմ մարդկանց, եւ տեսել եմ, թե այն տխրությունը, որ կա Տերյանի բանաստեղծությունների մեջ, ինչ ակունքներ եւ ինչ արմատներ ունի։ Վահան Տերյանը մտերիմ էր Վալերի Բրյուսովի հետ, իսկ վերջինս էլ պոետի մասին հետեւյալ կարծիքն է հայտնել։ Ռուսահայաստանի երիտասարդ բանաստեղծներից ամենաականավոր գործիչը պետք է ընդունենք Վահան Տերյանին։ Բանաստեղծությունների առաջին ժողովածուով հանդես գալով 1908 թվականին Տերյանը ընթերցողների ու քննադատների կողմից ընդունվեց որպես աներկբա մեծություն։ Երբ 15 թվականի ազգակործան եղերնը եղավ, մեր գրողները մտահոգվեցին հոգևոր Հայաստանը վերականգնել, դրանից մեկը հենց Վահան Տերյանն էր, որը կարծես զգում էր, որ լինելու է նման բան։ Եվ Բրյուսովը հրատարակեց Պոեզիա Արմենի ժողովածուն, Աշակ Չոպանյանը Լաղոզեղի Դաղմենին Փարիզում, իսկ Տերյանը Գորկու հետ միասին պատրաստեց անտալոգիա Արմյանսկի լիտերատուրի ռուսերենով։ Եվ երբ Գորկին շփվեց Տերյանի հետ, հասկացա, որ այդ երիտասարդը փայլուն տիրապետում է ռուսերենին, ու նրա որոշ բանաստեղծություններ, որոնք գրված էին ռուսերենով, ապշեցրին իրենց բանաստեղծական կատարելությամբ, և Գորկին նրան այսպիսի խորհուրդ տվեց. «Դու պետք է գրես ռուսերեն, և դու ավելի մեծ ճանաչում կունենաս աշխարհում»։ Տերյանը պատասխանեց. «Ես երբեք չեմ գրի ռուսերեն, ես կգրեմ հայերեն, որովհետև ես հայ բանաստեղծ եմ»։ Երբ կհոգնես, կգազազես աշխարից, դարձիր իմ մոտ, վերադարձիր դու նորից, ցավաց սիրտս միայն քեզնով է շնչել, չի կամենալ նավերստին քեզ տանջել, եթե բախտն ու վայրկները քեզ ժպտան, օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տան, գուցե ես լամ բախտիդ համար իմ անգին, սակայն դարձիր, վերադարձիր դու կրկին»։ Վահան Տերյանը մենակ Ջավախքի լեռների ծնունդ չէ։ Վահան Տերյանը նաև համաշխարհային մշակույթի ծնունդ է։ Նրա հայ գրականության գալի կորը հոդվածը շատերին է ծանոթ։ Շատ կտրուկ էր դնում Տերյանը հարցը, թե մենք պետք է սովորենք ժամանակակից աշխարհում մեզ իբրև ազգ դրսևորել, եթե պոտենցիալ ունենք, այդ պոտենցիալը պետք է ցույց տանք աշխարհին։ Դրա համար մենք պետք է առաջին հերթին աշխարհի նվաճումները յուրացնենք, հետո մեր ասելիքը ասենք։ Եթե շարունակենք նույն ձևով, ինչպես մինչև հիմա եկել է, չի ստացվի։ Երանի նրան, ով հայրենական տուն ունի հիմա, գրել է բանաստեղծը 1912 թվականին, արտահայտելով ոչ միայն իր անձնական կարոտն ու երազը, այլև պանդխտության դատապարտված բազմահազար հայրենակիցների նվիրական իղձերը։
Հատկապես Պետերբուրգում սովորելու տարիներին Տերյանի երկերում հաճախ է ցակում մի բուրմ ցանկություն՝ ազատագրվել խորախոց խոհերից իմաստում եւ հայրենի անարիք վեհանից լեռնաշխարում նորից գտնել հոգեկան հավասարակշռություն ու հանգիստ, իդ մի պա դառնալ մանուկ եւ անհոգ։ Չգիտեմ, ինչու եմ այսպես թուրացել։ Շալը վրա եմ առել ու պատատվել, մրսում եմ, գլուխս պտտվում է, բայց դուրեկան է նստել այսպես ու մտածել հեռավոր կողմերի մասին։ Եվ ամենից հաճախ ես դառնում եմ տուն, դեպի մեր գյուղը եւ մեր գետը, մեր տան դիմացի բլուրը։ Այնքան հրաշք ու դյութական բան կար մեր գյուղում, գետի ափին, բլրի մոտ։ Ինքը անձամբ մասնակից է եղել Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանագրի կնքման արարողություններին եւ շատ է դառնացել, թե ինչպես է պատահել, որ իր երկիրը իր աչքի առաջ ծախում են թշնամուն։ Չոքել խնդրել, աղաչել է, թե այս ինչ եք անում, բայց կարևորություն չեն տվել Տերյանի խոսքին։ Եվ հետո, երբ որ Տերյանը գրում էր իր կուսակից ընկերներին էր գրում, չեմ հավատում քիչերին ձեր ցնցագին ու խանդավար աղմուկներին, այս շփոթ գախտնի մի թույն կերեքում է իմ հոգին եւ ձեր խինդը սարսեցնում է որպես բոտ, ով է պաշտպան հիմա երկրին իմավեր, ով է թարգման մեր դարավոր տանջանքին։ Պարզ չէ՞, որ բոլշևիկ Վահան Տերյանը գրել է հենց բոլշևիկների դեմ, միջդեռ Վաչե Պարտուզունի գրականագետը մեկնաբանել եւ ներկայացրել է, թե իբր թե այս բանաստեղծությունը Տերյանն ուղղել է դաշնակցականների դեմ։ Միջդեռ մենք տեսնում ենք, որ տրամաբանորեն էլ ճիշտ չէ։ Այս նույն շրջանում Տերյանը պիտի գրեր նաեւ՝ «Մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին»։ Մեր երկիրը ավերված, բայց սուրբ է եւ հին։ Որպես լեռնը մեր պայծառ տեսել հազար ձյուն, իդեպ հիշեցնեմ հերոստատիտողներին, որ բանաստեղծության այս երկու տողը խորհրդային ժամանակներում համարյա չի տպագրվել։ Ամենավերջում կարողացան, նրանք պատկերացրեք դպրոցական դասագրքերում, դպրոցական ծրագրերում, բուհերի ընդունելության քննությունների ծրագրերում այս բանաստեղծությունը ներկայացում էր երկրորդ տան առաջին տողը, որպես լեռնը մեր պայծառ տեսել հազար ձյուն։ Այն առաջին երկտողը՝ «Մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին»։ Սա հասկանալի է, ինչ հասեատեր ունի։ Սա նույն Վահան Տերյանն է, նուր քնարերգու Վահան Տերյանը, որ համբերությունը սպառած հասել է լարվածության, զայրույթի, գերագույն մակարդակի եւ դատապարտում է իր երկիրը, իր ժողովրդին անդադար տանջանքների ենթարկելու և հայության պատմական հայրենիքը մասնատելով թշնամիներին նվիրաբերողների դեմ։ 1913 թվականի հունվարին Վահան Տերյանը ընկերոջը ցոլակին գրած նամակում պատվիրում է. «Ձեր փոքրիկ դստերը բարև կանես և կասես, որ Վահան քերին դժգոհ է, որ նա հայերեն չի բլբլացնում. Ես այնպես եմ սիրում, երբ փոքրիկները հայերեն են խոսում»։ Ինչ վերաբերում է գրաբարին, ապա այդ մասին խոսելիս պոետն իր հիացումն արտահայտելու համար դիմում է ամենաբարձր գնահատականների։ Դա ոսկի է, դա լեզու չէ, այլ երկնային երաժշտություն, պերճություն, հարստություն, ուշ, ճկունություն, այդ ամենը միայն նոր եմ սկսում զգալ։ Եվ ինչպիսի ձախորդություններ էլ հանդիպեն, ինչ դժվարությունների գնով էլ լինի, ես պատրաստ եմ կատարելապես ուսումնասիրել այդ արքայական լեզուն։ Մինչև հիմա Տերյանի ավանդույթները շարունակվում են, մեր շատ բանաստեղծներ, հետևելով ժամանակակից պոեզիայի ձևերին, լեզվին, պատկերամտածողությանը, բայց որ խորքի մեջ ես մտնում, տեսնում ես, որ յուրաքանչյուրի մոտ ինչ-որ չափով Վահան Տերյան կա։ Վահան Տերյանի անմահության գաղտնիկը դրանում է։ Վահան Տերյանն անծանոթ մարդկանցից միշտ խուսափել է, մենության մեջ է միշտ որոնել կյանքից ու գրքերից ստացած տպավորությունները։ Ընկերները պատմում են, որ սովորական էր Վահանին տեսնել մենակ ճեմարանի երկար միջանցքներում կամ այգում, որտեղ եղունգները կրծոտելով նա սուզվում էր իր կյանքի երազների մեջ։ Տերյանն իր նամակներում, հաճախ չկարողանալով թաքցնել իր թախիցը, գրում է. «Այդ ուրախալի թախիցը կամ թախցալի բերկրանքը ամբողջովին համակել է իմ հոգին. Լավ են այդպիսի րոպեները. դրանք իմաստուն րոպեներ են. Այդ րոպեներին մարդն իրեն չի զգում աշխարից կտրված, լքված ու միայնակ. Ընդհակառակը, նա միաձուլվում է տիեզերական ներդաշնակության հետ»։ Եթե մենք չունենայինք Վահան Տերյանի քնարերգությունը,
ինչ պակասություններ պիտի ունենար մեր գրականությունը։ Պարզում է, որ կունենայինք իսկապես էական պակասություն։ Ճիշտ է, որ մենք բանաստեղծների, այն էլ մեծ բանաստեղծների պակասություն գրեթե չենք ունեցել, մանավանդ 19-րդ դարի վերջի և 20-րդ դարասկզբի առաջին տասնամյակներում։ Բայց Տերյանի ստեղծագործությունը այդ ժամանակներում ստեղծված ազգային մեծագույն արժեքներից մեկն է։ 1916 թվականի ձմռանը հայտ եկան Տերյանի հիվանդության առաջին լուրջ նշանները։ Մոսկվայի և ապա Պետերբուրգի ուսանողական կես կուշտ, կես քաղցած գոյությունը մայրաքաղաքի կյանքի ոչ բարեկեցիկ պայմանները մաշեցին պոետի առողջությունը։ Կյանքիս վերջին օրերն եմ ապրում, Ղազար ջան։ Ցավ չէ մեռնել, բայց այսպիսի ժամանակ մեռնելը կրկնակի մահ է։ Դեռ ինչքան գործ կա անել։ Սուտ է, Ղազար ջան, սուտ։ Խափում են ինձ բոլորը, ցավս եմ մենակ, որ չի խափում, խեղդում է։ Շատ ցավալի է, որ նա շատ կարճ ապրեց, ժամանակները դժվար են և ինքը երևի բոլորանվեշ տրվեց հայ ժողովրդի խնդիրներին ու ուժերը հավանաբար քիչ էին, այնպես որ Տերյանը որպես գրականագետի իմ կարծիքով երկար դեռ մնալու է։ Մոտալուտ մահվան միտքը չի չարացրել բանաստեղծին, այլ դարձրել է նրան ավելի իմաստուն ու բարի։ Իր հրաժեշտի գազելում բանաստեղծը թողնում է մարդկանց միայն և միայն սիրո ու բարության պատվիրաններ։ Հեռանում է աշխարհից այն ամոքիր գիտակցությամբ, որ շարունակվելու է կյանքի մեծ և իմաստուն ընթացքը։ Մնաք բարով, ասում եմ ես բոլոր մարդկանց, չար ու բարի, տանջվող ու որբ ադամորդուն, ասում եմ ես մնաս բարով, գնում եմ ես մի մութ աշխարհ, հեռու երկիր, էլ չեմ գալու, բարի հիշեք ինձ ձեր սրտում, մնաք բարով, մնաք բարով։ Այս տարիների ընթացքում, այս ժամանակաների ընթացքում Տերյանը կարողացել է դառնալ հայ ժողովրդի ամենասիրելի բանաստեղծներից մեկը։ Երբ մենք տխրում ենք, Տերյան ենք կարդում, երբ մենք ուզում ենք մեր զգացմունքներն արտահայտել, դիմում ենք Տերյանի օգնությանը, Տերյանը գրել է այնպիսի բանաստեղծություններ, որոնք երգի են վերածվել և մեր ժողովուրդը երգում է, վերջապես Տերյանի գիրքը միշտ ընթերցողի սեղանի գիրքն է, չնայած շատ-շատերը Տերյանը անգիր գիտեն, բայց Տերյանը նաև ուսուցիչ է երիտասարդ գրական սերունդների համար, որովհետև առանց Տերյանի հնարավոր չէ պատկերացնել բանաստեղծական մտածողության զարգացումն առհասարակ։ Վահան Տերյանն իր կյանքի վերջին օրերն ապրում է ճանապարհին, Օրենբուրգում, հեռու իր եզերքից, հարազատներից, առանց բժշկի, ցրտի ու ծխի մեջ։ Ծանր օրերին հետևում են ամենածանրերը։ Կինը, Անահիտ Շահիջանյանը, նրա մոտ մնում է մինչև վերջին վայրկյանը։ Ահա և պոետի ամենավերջին խոսքը։ Ուր էին պորտֆելը։ Ես ընկնում եմ։ Այսպես է ավարտում մեծ բանաստեղծն իր կյանքը, անժամանակ, ողբերգականորեն անժամանակ և ցավալի հանգամանքներում, սերունդներին պատգամելով հետևյալը։ Ամեն ինչի մեջ միշտ մեզ համար ուրախություն կա, կարողացեք գտնել այդ ուրախությունը։ Պոետի մահից 3 ամիս անց, 1920 թվականի ապրիլին, Վահան Տերյանի այրին, Անահիտ Շահիջանյանը դուստր ունեցավ և կոչեց իր ամուսնու Վաղանցի քսերերից մեկի, Հովհաննես Թումանյանի դստեր, Նվարդի անունով։ Thank you.